հարազային։ Ստուգարության լավագույն և հարազատ ցայն։ Ինչպես եք, հուսամ լավ շապատավերջ մանցուցիք եւ միասին այս շապատավերջի ավարդին եւ անգամ եւս կդեսնվինք, գիրագի ենք այսօր, ժամը 5 է եւ որ հայդակրին ժամն է, հուրիկն ու մեծայրին։ Ճիշտ է, հուրիկն ու մեծայրին հայդակրին ժամն է, բայց այսօր հուրիկը մինակն է, նորեն անգամ եւս մինակը մնացած է, ուր է աս մեծայրիկը։ Մեծայրիկը քիչ մանանք իստ է, անոր համար, այսօր Մինագս պիտի ներգայացնեմ այդակիրը։ Գիտեք ինչ են գրնալալ անանքիս է, գրնալալ շատ բաղ է ոտը։ Խոսեցանք ասոր մասին, քանի այդակիր է մեծ այրիգը հսավ, ես սի, բոլորը սիրարը սկուշացուցինք և ասինք, որ բաղ են գերներ, բաղ չէ միան, ծուրդ է։ Եվ պետք է լավ պաշտպանվինք, լավ հակվինք, ես այսօր փորձեք ազգակված եմ, որպեսզի դակուկ դակուկ ցեզի այդակիրը ներգայացնեմ, հուսամ դուք ձեր դուներուն դուներեն ներս դակուկ հակաձեք եւ գհետևիք մեզի եւ գտիդեք Facebook-ի մեր էջեն, վանացայինի էջեն, Radio Voice of Van, ուր մենք ուղիղ էտերով էջին վրա ենք, եթե չեք կրնար հիմա դիտել եւ մի անգ լսեք մեզի, լացեր ինքնաշարժներում մեջ, լա ծայնասպյուրեն, գրնակ անգամ եւս հետևիլ մեզի Facebook-ի էջով, երբ որ հարմարությունը ունենակ։ Միշտ կմնաս վիդյոները, երբ որ դուք ժամանակ ունենաք, կամ դուք ցեզի ազատ սկակ կամ ցանցրացած լակ եւ գուզեք ձեր ժամանակը լավ բանով մտածնել, միշտ իրեցեք ուրիկն ու մեծ հայրիկը, մենք ցեզի միշտ կներգացնենք հետաքրքրական պատմություններ, խաղեր եւ ինչու՞ չէ, գրնանք սկսիլ, վերը սկսիլ, հյուրեր ընդունել։ Հիմա շատ դժվար է եթե երկու աթոռներ բարաբլան, բայց լավությունը ուր է, որ դուք կրնաք հերացայնել ինձի, երբ պատմությունները լրացնեմ, պիտի հերացայնեք եւ միասին լավ ժամանակ պիտի անցնենք եւ պիտի խոսենք շատ կարեւոր նյութերու մասին, բայց նախքան պատմությունները սկսենք եւ դերեգությունները, ինչ է ձեր կարծիքը, երկմը լսենք, ապա սկսենք, լսենք երկմը, լսենք։ Ուրախ լան։ Ուրեմն, ինձ եք։ Okay,
պետք է սկսենք մեր հետաքրքրական պատմության այսօր մեծայրիկին փոխարեն ես պատմությունը բերածեմ ձեզի բայց նախքան պատմության սկսենք գարկմա փաներ գաբիցկե միշտ հիշենք եւ միշտ իրարի շեցնենք նույնիսկ եթե ես հուրիկը կամ մեծայրիկը մեզի ձեզի չի խոսեցան գտնություն շուրջ պետք է միշտ ուշադիր լինենք ինչ են այլևս սորվեցանք չէ բայց պետք է միշտ զգուշը լինենք կորոնա ժահրեն որովհետեւ Խաղ չէ ընկերներ, բոլորս կանանք ստանանք, ճիշտ է, բայց ասի քիչ մա ավելի ձանր հարպուխի դեսակ է, որ ավելի վնաս կհասցնե մեր թոկերուն, մեր մարմնին, անոր համար պետք է կտագաբը, ինչ են երեք պայմանները, կտագաբը և ձերքերը մաքուր բահել, առավել իրար մեջ հերավորություն բահելն է, և այն ընկերներ, որոնք 12 տարեկան են, ամբողջացած են 12 տարեկան և ավելի մեծ են, մեր սիրելի հետևորդ ընկերները, պետք է արդեն արտանակրված լան բադվաստը առնելու, որովհետև շատ կարևոր քայլ մնե մեր թիմատրողությունը ավելի զորացնելու, որպեսզի գտնանք աս քեշ ժահրին թեմ բայկարիլ։ Ուրեմն, կորոնա ժահրի մասին այսքան, հիմա պետք է անցնենք մեր հետաքրքրական պատմության, ուրեմն ընկերներ, այսօր պիտի ծանոթանանք Ձեր դարիքին ասենք ընկերոջը, որուն անունը Նուբար է, Նբարավաճար Նուբարը, նայնք ինչ է աս Նուբարին պատմությունը, ուրեմն, հրագի ընտանիքին փնագած շենքի մուտքին գար Նուբար անունով Նբարավաճարմը, ձանոթ Նուբար աղբար անունով, հրագ ամեն շաբաթ օր, Թաստերը ավարտել է ետք և մարզանքի եղտալի առաջ գիչներ ու գոքներ անոր։ Նուբար աղբար, մադիդ ու թուղթ բռնած ձեռքին, գաշխադեր մեղվի նման։ Ան հաջախորդներեն կանցելի գումարներուն հաշիվը շատ ճիշտ կներ, հրակնալ գոքներ անոր, բդուղները դեղավորելով և փանչարեղենները շարելով։ Ուրեմն Նուբարը այդ անցն է, որ խանութ ունի վաճար է, և հրագն է, որ ճիշտ է մեր ընկերներուն դարիքով պետք է լա հիմա գծանոթանանք ավելի մոտ են իրեն։ Երբ հաճախորդ մը խանութ մտներ, Նուբար աղբար ժպտուն թեմքով գնդուներ զայն, գշրելու և ձախելու ընթացքին քաղցր խոսքեր ալգսեր, և ամեն անգամ հաճախորդներուն որբիսությունը կհարցներ, այսպիսով անուրախությամբ կվաստագեր իր համեստ օրաբահիգը։ Ուրեմն հոս երկու բարեր կա, որ պետք է անդրադառնանք անոնց, որբիսությունը, ուրեմն, կնշանակե ինչպես ենք, որբես բարեն եկած է։ Այսինքն, երբ մեկը մույսին արցնե ինչպես ես, լավ ես, ինչպես կընթանա օրդ և այլն, ինչպես կսկաս, անի որբիսությունն է ընկերներ, ուրեմն ասենք, որ գհարցնեին իրենց հաճախորդներուն որբիսությունը, ոչ մի անգզախային տրամը գարնեին և հաճախորդը գերտար, այդպես չէ, կհետաքրքրվեին, գհարցնեին, եթե իրենց հաճախորդները ուրախ են, կոհունակ են, փանիմը պետք ունին, և այսպիսով մեր փոքրիկ ընկերը, հրագը, իր օրաբահիգը կհաներ, այսինքն օրվա իր բզդիկ գումարը, որ կկանցեր որմեն ու բարեն, որ իրենքով կաշխատեր։ Ուրեմն, շարունակենք։ Հրագ երբեմն հաճախորդներուն դոբրակները գշալգեր ու անոնց դուները գհասցներ։ Այս ձարայության փոխարեն երախտակետ ու ազնիվ մարդիկ բզդիկ գումարով մը կքնահադեին անոր ձարայությունը։ Այսպիսով հրագ իր ընտանիքին ևս օգտակար դարձած կլար։ Այսինքն ոչ մի անխանութի մեջ կաշխատեր հրագը, այլև հաճախորդներուն երբեմն, երբ իրենց դոբրակները շատ լայն, իրենց կնած առարգաները շատ լայն, օգտակար կդառնար իրենց, դուն հասցնելով, և անոր համար ևս բզդիկ գումար մնագը ստանար այդ հաճախորդները, որովհետև շատ ազնիվ էին, իրեն նվերի փոխարեն գուտային բզդիկ գումարը, այսպիսով հրակ ոչ միայն իր օրվա ձախսերուն տրամը հանած կլար գումարը, այլև ընտանիքին ագրնար օգտակար դառնալ։ Օրմը բարավ գիմ մգուկա և գխնդրե երկու լոլիկ և երկու վարունք։ Նուբար աղբար դագավին այսպիսի պանիմը չեր հանդիպած։ Ինքն իրեն կմտած է։ Ինչ պիտի ինե այս բարավը, միայն երկու լոլիկով ու երկու վարունքով։
անգուզ է հարցնել, բայց չի համարցագիր, այսինքն չի հարցներ. Շաբաթ մեկ, բարավ գինը լուր ու դրդում դարձյալ գուկա և գգադարեն նույն քոնումը, երկու լորիկ, երկու վարունք, այն ինչ պիտեն է ասոնց էդ. Երբ այս դեպքը քանի անգամ գգրկնվի, նուբար աղբար մտահոգ և հետաքրքիր գորոշ է բարավը հետաբնդել և բացահայտել իրողությունը. Անհրագեն գխնդրե, որ մնա խանութը, որպեսզի եկող հարճախորդներուն ընդունի, իսկ ինք գսկսի հետևիլ բարավին քայլերուն։ Նայնք ուրգ էր տա բարավը։ Բարավը չեմ իան, իրեն էդի երկու լոլիկ և երկու վարունքը հատիա պետք է չմորնլ։ Բավական քալել է ետք, անգանք կարնե։ Ինչ տեսնե։ Ինչ տեսնե։ Չեմ գիտեր։ Բարավը գհասնի շենքի մմուտքին և գնստի աստիճաններուն վրա։ Քանի մամաստերու գպաժնե լոլիգը և վարունքը, գդորմը լոլիգեն, գդորմը նալ վարունքեն գուդե, ուրիշ ոչ մեկ բան։ Նբարավաճարը գխղճա, գմոդենա ու գհարցնե անոր։ Մեծ մայրիկ, դունդեղ չունիս, ինչու շենքի մուտքին նստածես։ Հիմա, գիտենք, երբեմ են բադմություններու մեջ, կամ երբեմ են չէ, ընդհանրապես բարավի երբ լսենք, գարձենք, որ չարուկ մեգն է, որ եկած է բադմության քեշ պաժինը բադմելու։ Բայց այսօրվա մեր բարավը խեղջ մեծ մայրիկ մնե, որ նուբարը գտեսնե աստիճաներուն վրա գերտա գնստի շենքի մմուտքին, և գդորմը լոլիկ, գդորմը վարունք կուդե և վերջ, և գարձես է դեղ չունի։ Խեղճ գինը կլուխը գշարժե առանց որևէ պարսելու։ Նուբար աղբար աստված վազելով կվերատարնա իր վաճարադունը։ Վաճարադունը այդտեղն է, որ հոն է, որ կվաճարե արարգաները։ Ուրեմն, դոբրակներու մեջ կլեցնե տեսակ-տեսակ համեղ բտուղներ, փանչարեղեններ, ինչպես նարինջ, բանան, մանդարին, գաղամբ, հազար, տտում, սմբուկ և այլն։ Հրագին ձերքը գուդալեցված զոբնակներ են մասմը, ինքն ալ շալգելով մնացյալը գպագեն խանութին պեղգը, առակոր են ճամպագել է հրագին հետ և գերտա բարավինքով։ Հրագ ապշահար գսե նուբար աղբոր, վարբետ պնավ չէ բադահած, որ այս ժամուն խանութը կոցես, ինչ կա, հաճախորդները պիտի չզարմանան խանութդ փակ դեսնելով։ Նուբար աղբար կպատասխանե, կարևոր չէ, հիմա աջաբար է հետս, առակ-առակ կալե, որպեսի շուտ հասնինք։ Ուր պիտի հասնինք, այս ուտելիքները որու համար են, հարցումներու շարամ մգուղե հրագ նուբար աղբոր։ Պիտի գիտնա, շալգերը այս դոբրակները կկալե նուբար աղբոր հետ, բայց ուր գերտան ինքը չի գիտեր։ Նուբար աղբար չեր լսեր, որով է դեպ անվարգյամը առաջ կուզեր հասնիլ և օգտակար դառնալ բարավին։ Անոր խեղջ վիճակը ցնցած էր զինք, այսինքն շատ-շատ աստված էր, աստիճանի մը աստված էր, որ վարգյանին գերտա իր խանութեն առարգաները կքնե, հրագին ալ հետ դանելով միասնապար գերտան, անպայման գուզե առակ ձևով օգտակար դառնալ։ Ուրեմն, գհասնի շենքի մուտքին, հրակ կտեսնե բարավը, գզարմանա, գմոդենան, ուտելիքները գհանցնեն անոր, բարավը թե գապշի, թե գուրախանա, և ազնիվ շեշտով պարտրացային գսե։ Պարկ կեզ դեր, պարկ կեզ, շատ-շատ շնորակալ եմ ձեզ մե։ Բարավը իր խորին շնորակալությունները գհայտնե և աստուծո պարկ կուդա, որ այսպիսի մարդիկ իրեն ճամպուն վրա ելան և օգնեցին։ Հրագ և նուբար աղբար կոհունագությամբ և ուրախ սիրտով գվերատարնան խանութ։ Անոնք ստացած էին բարավին օրհնությունը և օգտակար դարձած անոր։ Հրագ դառնալով նուբար աղբոր գսե։ Այս վիճակով որքան մարդիկ կան աշխարհի տարածքին, որոնք օգնության գարիք ունին։ Եվ վերջ։ Այս պատմություն են ինչ կսորվինք, ինչ պետք է կաղենք, ինչ թասեր պետք է կաղենք, ինչ բաներ պետք է մեր գյանքի մեջ ընենք, այս պատմություն են սորված։
Ասենք որ հրագը, ասենք չէ, ծեր դարիքեն կամ ծեզնե քիչ փոքր, քիչ ավելի մեծ, փոքրիկ մնե, որ դբրոցկի էտա, սակայն շաբաթ օրերը իր դասերը ավարտելն իդ կաշխատի նուբարինքով, որ նբավարավաճար է։ Այդ խանութի մեջ գզախեն բդուղները, բանջարեղեններ, գաշխատի ինչ կհանե օրաբահիկը։ Այսօր պարմը սորվեցանք, օրաբահիկ։ Այդ օրվա ձախսը, գումարը, բզդիկ գումարն է, որ ինքը գշահի իր ճակատի քրդինքով աշխատելով նուբար եղբորկով։ Նախ պետք է սորվենք, որ գրնանք թասին հետ ուրիշ բաներ անել եւս։ Այսինքն, եթե թբրոց կերտանք, ասել չէ ուրիշ բան չենք գրնարնել, գրնանք խաղալ, գրնանք բզդիկ կորձեր աշխատել, չեմ գիտեր ինչ արիտներ գրլա, ծերզմե մեգուն հետ հանդիպի եւ կորձի մարիտ ունենանք բզդիկ կորձը եւ օգնեք ծեր ընտանիքին, ադի կարելի է։ Բայց ամենամեծ թասը, որ գսորվին կամ գքաղենք ասպատմութենեն, օգնելն է, գարիկավորներուն օգնել։ Մենք մեզ հայրիկին է դանցալ օրվա պատմության մեջ սորվեցանք փարի կնել։ Ասա փարի կնել է ընկերներ։ Երբ նուբարի եւ հրագը դեսան, որ այդ բարավը ձերու կինն էր, որ շատ բզդիկ բաներ կքներ, այսինքն չեր ձախսեր դրամ, որովհետեւ չուներ, միան երկու լոլիկ եւ երկու վարունգ կարներ։ Լավ, արդյոք ինչու այդպես է իր կնումը, որովհետև չունի տնամ, որովհետև պետք ունի մեգումը օգնության, հոգադարության, չի գրնարելալ մեգը իր ամբողջ օրվա ընթացքին լոլիգովմը եւ վարունքովմը թե գշտանա կամ թե կոհանա եւ կամ իր պետք եղած ծնունդը առնի։ Մենք օրվա ընթացքին գուտենք կարկ մտեսագի, շատ դեսագի ուտելիքներ, գուտենք դուրմը, արդուկատը գխմենք, նախաճաշ կնենք, թե է, բանիր է, ցիտապ դուխ, ճաշը գուտենք մեր դակու, գնտրենք, ամեն դեսագի բաներ գուտենք մեր հետը թբրոցը, բզդիկ ուտելիքներ գտանինք, որպեսի գուշտ մնանք, երևակայեցեք, որ արդու գարտնակ, արդեն արդու անոթի գարտնակ չէ, ինչու նախաճաշ կնեն, որովհետև անախաճաշ ամենը կարևոր ուտելիքն է օրվա ընթացքին։ Երևակայեցեք, որ պիտի չուտեք ոևէ մեկ բան, մինչև թե գես օրին եկեք ասենք, դբրոցեն վերադառնաք, լոլիկ մի եւ վարունգ մը գուտեք։ Գլա այդպես, չեք կշտանար, գսեք կերանի մա ճաշմը լարուդեինք։ Ուրեմն աս խեղջ բարավը պետք ուներ մեգում օգնության, որպեսի մեր գերածին պես փորձե ուդել։ Օգնեցին իրեն, մենք ա պետք է օգնենք, եթե գիտենք, որ մեկը պետք ունի։ Եթե տրացի մունինք, որ մեկը չունի, զավակներ չունի, կամ մինագը մնացած է, զավակները ճամփորդած են, կամ բարձաբես այդ կարողությունը չունի քնումները անելու եւ իր սնունդը ապահովելու, ամենը բարձ բանն է, գրնանք եթե սառնարանը ավելորդ ուտելիք մունինք, կամ փամ մունինք, որ մեր սրդեն փխաձև իրենք ուզենք տալ, շատ լավ գլա եթե անենք, ասի փարիկի դեսագե օգնությունը փարիկ մնե։ Եվ մենք բարիք պետք է ենք մեր յանքի ընտածքին, եթե արիտ ունինք, բայց անդեսելը սխալ բանն է, պետք չէ անդեսենք, էհ ուրիշ մեկը գոքնե, ինչու իմ վրաս մնաց, այդպես չենք ասեր, չէ, պետք է մեր գարելիության մեջ, մեր գարողության սահմաններուն մեջ օգնենք գարիկավորներուն, լա սնունդով, լա եթե տրացի մնե, որ գնա տրացի չլալ, ես միան օրինակ կունամ, եթե ընկերոջմը պետք է օգտագար դառնանք, դարձեք, դե դրակ պետք ունի արդյոք, քիրկ պետք ունի, գրնակ երկու հատուկ կնել, կամ ավելորդ մեկ ունի գրնակ դալ, օգնությունը գլա ամեն դեսագով, թրամենը սկսյալ, մինչև եթե օրվա ընթացքին կտագա պետք ունեցավ, հիմա կորոնա ժահրի ժամանակ, կտագա գրնա պրտիլ, եւ դուք եթե ծերը երկու հատ տարածեք դբրոցը, գրնակ մեկադի իրեն դալ, այսպեսի բզդիկ կայլերով է, բզդիկ աս օգնություններով է, որ ժամանակի ընթացքին գրնալալ ավելի մեծը ընեք։ Հուսամ այս տասը սորվեցանք, անցյալ անգամին փարիկի մասին խոսեցանք, այսօր օգնությունը շեշտեցինք, ինչպես գրնանք օգնել, եւ հրագին պես, այսպես օրինագելի ընկերմալալ, թե մեր ընկերներուն, թե մեր միջավայրին, թե մեր ծնողներուն, սորվեցանք, որ գրնանք աշխատիլ, մեր օրաբահի գահանել, նույնիսկ եթե փոքրիկ ենք, չէ՞,
Եվ սորվետանք, որ օգնություն պետք է ունենք, եթե մենք գրնանք օգնել անպայման։ Հիմա եկեք երգ մելեսենք եւ ապա անցնենք մեր հաջորդ բաժնին։ Վերադարձանք մեր հաջորդ բաժնին։ Ուրեմն երկու հայտակիր առաջ ես Ստեփանի մասին ներկայացուցի, սակայն մորթա պատրաստությունները գարտալ։ Առաջին հայտակրին ժամանակ չմնաց, անցյալ հայտակրին միտքս էլավ։ Լավ, ինչ է ձեր կարծիքը, հիմա խոհարարուի մասին գարտանք և նայինք ինչ պիտի ունի այս խոհարարուհին։ Ուրեմն խոհարարուհի Հասմիկը Հասմիկը շատ կսիրե իր մայրին օգնել։ Խոհանոցին մեջ ամպան չարեղեն գլվա, լիմոն գկամե, սխտոր գծեծե, խմորալ գպանա և տեր ինչեր ու ինչեր գնե։ Հասմիկին պապակն է աբակային վարբետ խոհարարուհի մտարնալ։ Այսօր ես կուզեմ համեղ գարգանտակ մը պատրաստել։ Գրնամ կհարցնե ան մայրիկին, մայրիկը կպատասխանե անշուշտ գրնաց, եթե պետք եղած արարգաները գան։ Ինչ արարգաներ պետք են Հասմիկին, ինչ արարգաներ պետք են Հուրիկին և իր ընկերներուն, որպեսի պատրաստեն համեղ Ստեփանով գարգանտակը։ Ուրեմն, Ստեփանով գարգանտակը պատրաստելու համար պետք ունենք 4 հատ հավգիտ, 2.5 կավատ ալյուր, 1.5 կավատ շաքար, 3/4 կավատ ցետ, Ստեփան դաշված, այսինքն պիտի դաշենք Ստեփանը, և պետք է 2 կավատ ելը, 2 չուրի կավատ, նույն կավատով, որ պիտի չափենք շաքարն ու ալյուրը, այդքան։ 3 թեյի տկալ գասիա, 1 փաքետ վանել, քիչ մը ընգույզ կամ չամիչ և 1 փաքետ baking powder, թթխմորը, որ ասենք գիշեր անցյալ օրը գարգանտակի մասին խոսեցանք, թե ինչպես գարգանտակը մեջտեղ եկավ, սկիզբը թթխմորով գնային, ապա baking powder-ը ստեղծվեցավ և անի է որ գոքնե գարգանտակը ուրի։ Ուրեմն, պատրաստության ձևը հետևյալն է։ Հավգիտը լավ զարնել է ետք, ավելցնել շաքարը, հետո վանելը։
Եվ շարունակել զառնել մինչև որշակարը հալի։ Աբա, ավելցնել դաշված ստեպղինը, հետո ցետը, հետո խմիչքը, ուրեմն գրնանք քիչ խմիչքի տեսակ մտնել մեջը, որպեսի հոդը, հավգիտին հոդը չելլե։ Բայց շատ քիչ թեյի տկալի չապ, եւ ամենը վերջը ալյուրը եւ բեյքինգ պաուդերը։ Հետո ընգույզը վերջը պատրաստված խմորին ավելցնենք կասյան եւ և գաղաբարի մեջ, պետք է գաղաբարի մեջ յուղ կամ գարակ կամ ցետ կսենք, որպեսի գարգանտագը երբ եփի, գրնանք գաղաբարեն դուրս անել, ավա թե ոչ կփագի մեջը, ասոր պետք է ուշադրություն ունենք, եթե առաջին անգամն է գարգանտակ կպատրաստեք խոհանոցը, ահա ցեզի լավ խրատմը։ Ուրեմն գաղաբարի մեջ կբարբենք, միջակ տակության մեջ, գեպի, փուրի մեջ մինչև դեսնենք, որ ուրա գուրի, այսինքն ուրելու կորձողության մեջ է գարգանտագը եւ պատրաստ եղավ մեզի ուտելու։ Ուրեմն այդ գարգանտագի պատրաստությունը ցեզի խոստացած է եւ այսօր արից եղավ վերջապես դալու ցեզի հանցնեցի, գրնակ դուք տունը փորձել եւ նայեք որքան համով է, որքան բաներ գրնակ վրան ավելցնել, եթե դուք պամ ունիք, որ կգարձեք, եթե ավելցնեք, համեղ կլա, անպայման ավելցուցեք։ Պատմության մասին խոսեցանք, նոր գարգանտագի չափը ունեցանք, կորոնա ժահրի մասին խոսեցանք։ Արդյոք ինչին գարկը եկավ։ Գարկը եկավ ձեր ձայնը լսելու։ Այսօր հեռացայներ պիտի ընդունենք, վիճականություն չէ, բայց ձեր ձայնը պիտի լսեմ եւ միասին պիտի շարունակենք հայդակրին երկրորդ բաժինը իրար հետ խորհրդակցելով, խոսելով այս երկու նյութերուն շուրջ օգնության բարի կնելու եւ ուտելիքի մասին։ Միշտ ուտելիքի մասին գրնանք խոսել այս հայդակրի մեջ, որովհետեւ համեղ բաներ գշինենք եւ համեղ բաներ գուտենք։ Ուրեմն այսօրվա հարցումը եւ կամ նյութը ինչպես որսի օգնություն անելն է եւ օրինակներ պիտի տանք, այսինքն անցյալ հայդակրին խոսենք, եթե բարի կրազենք, հիմա այսօր օգնություն պիտի տանք, թե ինչպես մեր օրվա մեր օրական կյանքի մեջ մեգումը օգտակար գրնանք դառնալ, արդու երբ կարտնանք, դպրոց կերտանք, մարտոց կտեսնենք, ճամփան մինչև հասնենք դպրոցը, դպրոցը պամը գրնա բադահիլ օգնենք մեր ընկերներուն, ուսուցիչներուն, ուսուցչուհիներուն, գամ վերադարձին, դունը գրնա մեգումը հետ պամը բադահիլ, երբ իջնենք խաղանք մեր ընկերներուն հետ գրնա պամը բադահիլ, պետք է իրական կյանքի օրինակ մտանք եւ ասենք ինչպես կգրնանք մեգումը Փարիկ եւ օկրություն անել, հերացայնելով 01245250 TV-ին եւ եթե ժամանակ լինի շուտ WhatsApp-ին ագնայեմ, որովհետեւ այսօր գիտեք մեծ այրիկը չի գանձի օկներու հերացայներուն, բայց ասենք WhatsApp-ի տիվնա 03409909 եւ արդեն հերացայն մունինք, ով է մեր հետ խոսողը։ Ալո, Փարև։ Փարև։ Քլոեն Ալմանդյանն է։ Ինչպես ես, Քլոե։ Լավ եմ։ Ինչպես է շաբաթավերջը։ Շատ լավ է։ Ինչ ուրիշ։ Այս շաբաթավերջը ուրբաթորված ասելս վերապաղնեի։ Ուհ։ Բաժանյաս կեսա եւ գինակյորիա։ Շատ ապրիս։ Լավ։ Ինչ ծևով գրնանք մեգումը օգնություն անել։ Ուսուցիչներուն կերկեր ուսուցչարան դանել։ Ուսուցիչներուն կիրկերը ուսուցարան դանել։ Շատ լավ կաղափար մնեն, շատ ապրիս, Քլոե։ Քլոե, դու նստեբրինով գարգանտակ կերած ես։ Չեն սիրեր։ Չես գիտեր։ Չեն սիրեր։ Հա, չես սիրեր։ Լավ։ Վրաշ չունի, ինչ գարգանտակ կսիրես, ինչ համով։ Վանիլայով։ Շատ ամեղ է։ Լավ, շատ շնորհակալ ենք հերացայնիդ եւ գխոսինք ինք շապտի գլա։ Այո, գլա։ Ձեսություն։ Ձեսություն։ Եթե ծածկի այդպես, որ ծայտակես ընկնես, դու չուսա հատես, եթե ընկեր դու ունես։ Ընկերը կես կոտի, իզանը կամ մեկի, եթե մենակ կես չի թողի, նա ամպենան կոտի։ Եթե ծածկի Բարև։ Բարև։ Ո՞վ է դս խոսողը։
Borosian. Gasia Borosian. Ինչպես ես Gasia? Ես լավ եմ տուն? Ես լավ եմ. Աբրիզ, ինչպես անցուցի շապատավերջը? Մեր հայրիկը ուր է? Մեծ հայրիկը քիչ մանանքիստ է. Անցածլա. Ինչպես? Անցածլա, այո, անցածլա մեծ հայրիկին. Բաղ է շատ գրնալ ալանգե է, չէ? Այո, բաղ է. Այո, լավ, տուն բաղ է, ինչ կաք վիստը բրոցիչներու համար? Ժակետ. Ժակետ, վերարգու, կլխատ կտնես? Այո. Շատ աբրիս, որբեսի կրոխու դա բաղ բանես բաղան։ Այսօրվա բադնությունը սիրեցիր? Այո. Ինչի մասին էր? Օրերու. Օգնություն ունելու? Այո. Տուն մեծ կունգերներուտ գոգնես? Այո, ինչ ունելով? Մարի կուդան. Աբրիս, անացև մեն է օգնելու. Ստեպղինով գարգանտակ կերած ես? Նո. Նո, բիդի պորձես աս չապերը? Այո. Հուսամ շատ համեղ գլայնձի լուր գուդաս էտ է համեղ եղավ. Նգարը գղրգես, կսես հուրիկ համով եղավ, գամ պետք է քիչ մշակարը բաքսեցնել, գամ ավելցնել, գլա։ Այո։ Եղավ, համաձայն է տանք, շատ։ Ինչպես? Ալո, բարև, ես Գալիկ Բողոսյանն եմ։ Ինչպես ես? Լավ եմ, դու՞ն։ Ես էլ լավ եմ, ինչպես անցուցի շապատավերջը։ Մեծ հայրիկին անցածլա, այո, բաղեն է ասի, ինքը ասա, որ հակվինք հաստ և բաշպամ, ինքը չի բաշպամեցավ, գլա այսվես։ Անցածլա։ Անցածլա, այո, ինչը դի շապատավերջին խախ խախցար գամ թասեր միան։ Ես օրիորդին գոգնեմ։ Դունա օրիորդին գոգնես, ուսուչուհի Նստասենյակը գգոյես, լավ կուն ընչարանը դով գգոգ է։ Ես, երբ կույրիգը։ Երգուկըտ մեկ ինչ աղվոր, շատ լավ է, շատ լավ պամը գնեք, որ ընչարանը դուք գգոգ եք, ծեր ուզածին բես կրնակ շրտկել, չէ։ Այո։ Այո, եվ այս Ունինք արդյոք ուրիշ հերացայն մը, ով է մեր հետ խոսողը ուրեմն։ Ալին Բոյաջյա։ Ինչպես ես Ալին։ Լավ եմ։ Լավ ես, ինչ գնես։ Այդ անձլլա մեծ հայրիկին։ Անձլլա մեծ հայրիկին, այո։ Դուն լավ գբաշպան, միս բաղեն, որպես ճանանք ստանաս, չէ։ Ալին։ Այո, գհակվիս հաստ։ Եվ բաղայն բաշպանվել են զատ ինչ եմ իտ բաշպանվինք, կորոնա ժահրեն, ինչ պետք է տնենք։ Մասկ։ Մասկ, այո, կտագաբ, ուրիշ։ Ուրիշ։ Բետք է մեր ծերքերը։ Ծերքերը ոջարենք, հագանեխենք և հերավորություն բահենք, այդպես չէ։ Այո, այսօրվա պատմությունը սիրեցիր։ Ինչի մասին էր? Ալին? Այո. Այո. Ինչի մասին էր այսօրվա պատմությունը? Գարձես Ալինին կիծը ընդհատված է, որովհետև գամ ես ծայրը չեմ լսեր, գամ ինքը չխոսիր։ Գրսես? Կարձես իրաբես կիծը ընդհատված է, որովհետև հարմար չեր, ոչ ես իրեն գրսեի, ոչ ինքը ինձի, մնա շուն է արին 5-7 անգամ եվս կխոսինք հարտմը չէ, ուրիշ էրացայն ունինք այսօր։ Չունինք, երկ մը լսենք, ունինք, ով է, ով է աս առակ հերացայնողը։ Ալո, պարև։ Պարև։
Fabiones. Fabiones, ajo kitza. Kitza Fabiones pare vestit kitza vortunes. Inch peses? Lavem dulce pesei. Iesa lavem. Asor mi magsem Fabio. Desar, mezigiti descam glises. Glisem. Glises, ajo. Fabio, inche gardzi kad yet verest kasing hyrer en tunelu. Lav gella? Ajo, lav gella. Ուրեմն տուն եկար, շողագի եկավ, իդքը շատ հետաքրքրական բաներ ունեին գնելիք, այնպես որ հյուրեր չէին ընդունել։ Հիմա անգամ ևս ընդունիքն է։ Գուկաս տունալ։ Այո, անշուշտ։ Այո, անշուշտ։ Ինչ բանի մասին կներկայացնես այս անգամ մեզի։ Չեմ սկսել, գմդաձես։ Լավ, տուն ինչ ձևով օգնություն կգնես յանքիդ մեջ օրվա ընթացքին։ Մուսերով ապնելու։ Այո։ Ուրեմն այսօրվա պատմությունը սիրեցիր տուն, չէ՞։ Այո։ Այո։ Շատ շնորհակալ ենք հերացանիդ Ֆաբիո, կխոստինք անգամ միևս, դեսություն։ Դեսություն։ Բզի քանելուք ունիմ, օգնություններ են անտին, օգնության մասին պատասխանել է անտին։ Ուրեմն, ով է ասիգա պատասխանը աս, հանելուգին պատասխանը։ Ով է ան, որ ունի երեք որդիներ, մարդը ապրիլն ու մայիսը։ Ամը դատեցեք և վերացայնեցեք մեզի պատասխանելու համար։ Այս հանելուգին պատասխանելու համար, ինչ պիտի ենեք, պիտի հերացայնեք, 01-24-5-0 TV-ին, ես կսպասեմ պիտնայեմ, ով ամենի առաջ պիտի գիտնա այս հարցումին պատասխանը։ Նայնք, ով ամենի առաջ պիտի հերացայնե, հուշագելու, թե ով է անի, որ երեքատ որդի ունի, մարդը, ապրիլը և մայիսը, ով է, երեքատ ամիս ունի, որդի, ինչ գրնա ալլալ։ WhatsApp-ի վրա է գրնակ պատասխանել այս հանելուգին, կրելով մեր TV-ին 03-409-909։ Ուրեմն, Փանոս Ջերեջյանը, գսեպար եվ ես Փանոս Ջերեջյանն եմ, ես ալ գոգնեմ իմ մայրիկի, սերբ որ սեղան նստինք ճաշի, գոգնեմ մամային։ Եվ գսե որ… Ասեմ պատասխանը ինչսավ, ինքը ճիշտ պատասխանած է, բայց հիմա պիտի չի գարտամ, նա իմ ով հերացայնողներեն շուտ պիտի կուշագե, Աբրիս Փանոս, ճիշտ է պատասխանը, ահկեզի լայք, ով է մեր հետ հերացայնի վրա։ Մայրինի Պետյանը։ Ինչպես ես Նայրի։ Լավ եմ։ Ինչ կնես։ Քեզի մեդիկ կնեմ։ Այո, ապա ինչ ուտնես։ Անցածը լամեց այրիգին, այո։ Ինչ պիտնես այդ ակիրը ավարդել են, ետք դեղմը բիդի երտաս բդույդի, գամ տասուն ես ընելիք, պամը բիդի թիդես։ Ոչ բաղի։ Ինչպես։ Ոչ բաղի։ Բաղի, դեղ բիդի չի երտաս։ Լավ կաղապար է, բաղին դունը մնարը ամեն է ճիշտ պանն է, Աբրիս, լավ կիցար այսօրը մեր հանելուգին պատասխանը։ Այո։ Ինչ է։ Կարուն։ Աբրիս, ճիշտ է պատասխանը։ Կարուն։ Այո, ճիշտ է պատասխանը, Աբրիս, շատ Աբրիս, շատ շնորհակալ ենք հերացայնից, դեսություն։ Դեսություն։ Ուրեմն Փանոսն ասաց էր Կարուն, Աբրիս, ուրեմն Փարև Հակոբ Հակոբյանն եմ, անջարեն եմ և ես կոգնեմ մայրիկին և մեծ մայրիկին, պատասխանը Կարուն է, շատ Աբրիս, որ կոգնես երկուքին, օրվա ընթացքին շատ ծևեր գա օգնելու, ամենը առաջ գրնակ ճաշ մամային օգնել սեղանը թնելով, ով է մեր հետ խոսողը։ Բարև։ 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 Ով է հետս խոսողը։
Spol minasë. Ինչպես է սպոլ? Լավ եմ. Ինչպես անցուցի շապատավերջը? Շատ լավ. Շատ լավ, ինչ իր? Դունեի. Դունեի, շատ տասուն էիր, վաղվա? Նո. Նո, ապրիս, ամերը լավն է, որ կիչ տասը լա շապատավերջին, որ հանգիս տնեք կիչ մը այդպես չէ? Այսօրվա հանելուկը, որ հիմա կիչ առաջ որոշեց արծնել, կիչ զարպատասխանի ինչ է? Քարուն. Քարուն. Ապրիս, լավ, եթե քարունը երեք որդի ունի, երեք ամիս է ասինք, չէ, որ ամիսները? Մարդ, ապրիլ, մայիս, չէ? Եթե ասիք քարունն է, ծմրան որդիներուն անունները ինչ են? Ինչ է? Տեկտերտեր, հումբար պետերվար. Ապրիս, շատ շնորհակալ ենք երաթայնիդ, ծտեսություն! Ով է մեր այդ խոսողը? Ռիտա Բելվազարյան. Ինչպես ես, Ռիտա? Լավ եմ. Ինչ էր իր տուն շաբաթավերջին? Խաղցար, տասեր իր, ընկերներու հետ? Խաղցար եմ, տասեր իր. Այո, ինչով խաղցար? Հերակերկրական է, ինչով խաղցար? Ջադրագում. Ահա, եւ ինչ ունեիր շատ, տասուն էիր? Այո. Որ նյութը ամեն է շատ բահանջված էր? Թվապանություն, արաբերեն, անգլերեն, որ նյութը ամեն է շատ բաներ բահանջած էր ձեզ մեջ? Ռիտա. Այո. Լսեցի՞ր. Ընթադված է քիծը. Հարցը չէ, հիմա որ քարունը պատասխանեցինք, պիտի գիտենք, որ ծմրան երեք որդիները ով են։ Այս որդիները ծմրան մեզի շատ ցուրտ վիճակի մատնած են։ Երեքադեն, ով են։ Արդյոք դուք գիտեք ով են։ Նայնք WhatsApp-ի վրա, եթե մեր ընկերները գիտեն, թե ոչ, ապա ես կսպասեմ ձեր հերացայները 01-245-250-TV-ին, մինչ հերացայնեք լսենք երգմը։ Արդեն հերացայն մի եկավ։ Ով է աս բարդաճանած հերացայնողը։ Քրիստանեն։ Բարև։ Ով է ես խոսողը։ Դերղազարյանը։ Ռիտա Դերազարյանը։ Այո։ Քիչ ընդհատվեցավ, չէ։ Այո։ Այո, ուրեմն գսեի, որ նյութը շատ տաս բահանջված էր ձեզ մե։ Ֆրանսերեն։ Ֆրանսերենը, բայց ցուն ամբողջությամբ իր չէ։ Այո։ Աբրիս, որովհետև դու շատ աշխատասեր ես, գիտեմ։ Այ։ Լավ։ Ծմրան երեք որդիները ով են։ Տեգդեմպեր, հունվար, պեդրվեր։ Այո, աբրիս։ Հունվար, պեդրվար։ Պեդրվար, այո։ Լավ։ Տուն օրվա ընթացքին ինչպես օգնություն գնես։ Մամայիս եւ բաբայիս գոգնեմ։ Ինչպես, ինչ անելով։ Ինչ կնես մամ։ Անգողինս գշտկեմ։ Անգողինդ գշտկես։ Սեղանը գտնեմ իրենց հետ։ Ինչպես։ Սեղանը իրենց հետ գտնեմ։ Շատ աբրիս, որպեսզի կորձը բաժնվի։ Եթե կնա միասին, ուրեմն նայցեք ինչպես է, միասին գշտկեք սեղանը, եթե կնա միասին ուտեք, չէ։ Այո։ Եթե կնա միասին հավաքեք։ Այո։ Շատ աբրիկ։ Շատ շնորհակալ եմ երաթայնից, դեսություն։ Մեսի դեսություն։
Նազարեթը գսեպարև ուրիգ, ես ամամայիս կոգնեմ, եթե աբրանքներ գագշալ գեմ, և բադասխանը կար ունե, շատ ապրիս, վանա ապիգյանը ուրեմ ընգսե, ինչ գսե վանան, գսե որ, ինչպես ես ուրիգ, ես շատ լավ եմ, հոսամ տունը լավ ես, անցածը լա մեծ հայրիկին, և բադասխանը կար ունե, շատ ապրիս, և վանա Թաշճյանը գսե բադասխանը կար ունե, կարուն եղանագն է, այո, եղանագն է, որ երեք որդի ունենա, չորս եղանակները, յուրականչուր երեք որդի ունին, գսե կարուն է, ես մամա այս կոգնեմ, երբ որ գարգանտակ շին է, թե գդեմ պեր հունվար, պեդրվար, Պանոս Ջերեջյանը գսե, ասոնք են, Պանոս Ջերեջյանի և Վանաթաշյանը կպատասխանեն, թե ծմրան երեք որդիները, թե գդեմ պեր հունվար, պեդրվարն են, հերասայն ունինք, ով է մեր հետ խոսողը։ Ես եմ, Սահակ Տեր Ղազարյանը։ Ինչպես ես? Լավ եմ. Ինչ կնես մեզ մետի դելեն անդին? Մեզի տի դելեն? Ինչպես? Այո, գխաղամ. Գխաղաս ինչով? Ջադրակ. Ո, թուն ջադրակ գխաղաս, կանի դարի գանես? Յոթը, ուտը գլամ գոլի երգու ամիսեն. Ուտը դարի գան և ջադրակ գխաղաս, երբ վնեի գխաղաս? Անցալ դարի ըսկսա։ Շատ ապրիս և տասնտացներու գերտաս չէ։ Այո։ Շապատը կանի անգամ գերտաս։ Մեկ անգամ, շապատ օրերը մի այն։ Շատ ապրիս, տեսակ։ Բարոն Էլին հետ։ Ապրիս, ես բադության մեջ ասինք, ես չսի ավելի ճիշտ հրագը, որ կաշխադեր շապատ օրերը, ասինք, որ հրագին պես կրնանք լալ, տասին հետ միասին ուրիշ բաներ գնենք, ահա, օրինակը մեր ընկերը, որ ինչ կխաղած ջադրակ, որ այդ կխաղած դունը կխաղած փորձ գնես նորեն։ Այո, եթե ամո գնեմ տասեն զատ։ Օ, ասին չար, որ դաղանտներ ունիս, լավ, այսօրվա հաներիկույն բադասխանը ինչ է։ Կարունը։ Կարունը, այո, իսկ ծմրան որդիներով են։ Տեկդեմպեր հումվար, պեդրվար։ Շատ բաղը գլաս երեկ ամիսներ ուն այդպես չէ։ Այո։ Թուն որ ամիսը գնախնդրես, որ եղանագը։ Ամար։ Ես է ամարը գնախնդրեմ։ Ձմերը շատ շատ բաղ գրլա, ինքը ճիշտ է ամարնը շատ դակ գրլա, բայց ես ամարը գստիրեմ։ Ձմերը որով հետև սույնե մարդ կշինեմ։ Ձմրան սույնե մարդ կշինեն, այո։ Ամրան ալ, ամրան ինչ կշինեն։ Ամրան զով գերտան։ Ամրան զով գերտան։ Ամեն է լավտանն է զով երտալը, նա ինք է պիտի ետ դակնա ոտերը, երբ որ երորդ որդին վերջանա, պեդրվարը, չէ? Այո, շատ շնորհակալ ենք հերացայնի, ծդեսություն։ Ծդեսություն։ Ձեր կնքում հայլո աստղեր, տես խնդրում եմ ինձ հիմա տարեք վերև, որ եր կնքից նայեմ ներքև, իմ պայլով սիրո լուսեր այն տել վարեք։ Եվ մեր հայդակիրը գավարդենք, ուրեմն Մեղրի Քալսյանը գսե, ես մեծ մայրիկիս կոգնեմ, բադասխանը կարունն է, իսկ երկրորդ ձևը հաներուգին բադասխանը, տեկ դեմ պեր հումվար, պեդրվար ծմրան երեք որդիներն են։ Ուրեմն ես հետաքրքրված եմ գիտնալու, թե դուք մեր սիրելի ընկերներ, ինչ կարտուն գդիդեք։
ինչ բաներ գտիդեք հերալեսիլեն, եւ կամ ծեր iPad-ն YouTube-ն կամ չեմ գիտեր ինչ կարտուններ գտիդեք, Barbie գտիդեք, կարտուններ գտիդեք, animation-ի դեսակ գտիդեք, ինչ է ծեր նախասիրած շոն։ Հարցումի պատասխանելու համար այսօրվա չէ, ունիք մինչև 5 շաբթի, որ պատասխանեք ծեր նախասիրած ֆիլմը, եւ կամ եթե ֆիլմ չեմ գիտեր, ամեն դեսակի բան գրնակ պատասխանել մեր WhatsApp-ի TV-ին 03409909 03409909 աս TV-ին գրեք ձեր անունը եւ մագանունը եւ ձեր նախասիրած տիտելիկին անունը։ Արդեն հրացան ու ինք արդեն վերջին հրացանն է։ Ով է մեր այդ խոսողը։ Ընդատված է հերացայնը, հարցը չէ։ Ես կսպասեմ ձեր բոլորին պատասխանները։ Մի դինայինք ամենաշատ ինչ գտիդեիք, երբ մանուկ էիք կամ հիմա, չեմ գիտեր ինչ գտիդեք բարբի ֆիլմեր, օրինակ ես շատ կսիրեի, անոնց մասին կխոսինք 5-7 օրը, նայինք դուք ինչ կսիրեիք, կամ դագավին ինչ կսիրեք դիդել, հետաքրքրված եմ գիտնալու, այնպես որ անպայման կրեցեք մեր WhatsApp-ի TV-ին, ձեր անունը կրեցեք, որպեսզի այդպես հայտարարենք եւ նայինք ինչ գտիդեիք, ինչ կսիրեիք դիդել։ Այսօրվա համար այս կան, մեծ հայրիկին մի դիսենք անցած լա, ես ձեզի շնորհակալություն մի հայտնեմ, որ հայրաքրին երկրորդ բաժինը, երկրորդ գեսը անցուցինք միասին, 5-7-ի գտեսնվինք, անպայման կսպասեմ ձեր պատասխանները մեր WhatsApp-ի TV-ին վրա, մնացեք դակուկ եւ աբահով, կտակաբերեք թված, կատեք դպրոց, հաջողություն, գտեսնվինք 5-7-ի։